Albert. Albert. Mstí celou dobu, mstí. Dobrý stav. Blachem šant. Ale čem. Vůncis. Լավեմ, արդեն լավ եմ, եթե երեխաներիս հետ եմ ու տանն եմ, ուրեմն լավ եմ. Ալբերտ ջան, իմացա, որ շատ եմ ցավում. Ալա ջան, շնորհակալ եմ. Մեծ վիշտ է, մեծ ցավ է երեխաներ կորցնելը. Ես էլ իմ երեխաներից հեռու եմ ապրել, տարիներ… Շատ ժամանակ է անցել, շատ… 20 տարի… 20 երկար ու ձիգ տարիներ… Փոխվել ենք, ես էլ եմ շատ փոխվել… Ալբերտ ջան, դու էլ ես շատ փոխվել, կյանքը ոնց ա փոխում, չէ մարդկաց? Կարևորը, որ հիմա տանն ես, երեխիքիդ հետ ես, Ալա ջան, շատ ուրախ եմ, շատ։ Ես էլ եմ շատ ուրախ։ Չեմ կասկացում, ես ավելի շուտ եմ գայի, Ալա ջան, պարզապես Արնոն… Ալբերտ, նայում եմ քեզ ու… Բա? Ալբերտ ջան… Չավարք ես։ Ալբերտ, ինձ կներես, հա, ես բարձրանամ իմ սենյակ պարկեմ, մի տեսակ վատ եմ իսկում ինձ։ Իհարկե, իհարկե, Ալա ջան։ Արի մստի։ Չեղել եմ, անանգը ստացա զանգիցըտ։ Միստի, ուղակի… Ես ուղակի վախենում եմ, ես չեմ կարող տանց բանանում։ Այսինքն անմեղ մարդու ճակատակրի հետ կարաս խաղաս, բայց մամայդ ու Սոնայդ հետ չես կարավ ատվարվես, չեմ հասկանում ինչ փո Ես կեզ ինչ ասել եմ, հաստատ տենց կլինի։ Դու շատ գումար կաշխատես, Էմա, կլուծես ձեր հացի հարցը։ Ինքնուրույն կապրես ու չես սպասի Սոնայի փշանքներով ապրելուն։ Էմա մոռացել ես, որ Սոնան Արամի հաշվին էր ապրում։ Ուղղակի չեմ հասկանում, Այսինքն կարաս մարդու ճակատակրի հետ խաղաս ու կործանես մեկին, ով ոչ մի բանի հետ կապ չունի, ով ոչ մեկին կյանքում չի վնաս է, Էմա։ Լավ ինչ խղճով պետք ա կանգնես դատարանում ու սուտ վկայություն տաս, ասես, որ չես տեսել, ոչ մի բանից տեղյակ չես։ Ես չգիտեմ ինչ ասեմ, չեմ կարող։ Էմա, եթե Արամի գլխին ես քանեց հետո ինքը սարքեց, հաստատ իմացի, որ քո հետ էլ անունց է վարվելու։ Եթե դու իան պետ չեղար, հոգտագործերյով մի կող շպրտիք ես։ Իսկ թվում է, դու ինձ անիս լավ ես ճանաչում Սոնայինը։ Հա, գիտեմ։ Դե որ գիտես, Էմա, ուրեմն ճշտի կողմը բռնի, որովհետև վաղը նույն բանը քո գլխին աճարտելու։ Դու գիտես, ոնց ուզում ես վարվի, մեկա քեզ էլ չի խնայելու, Էմա։ Բայց երաշխիք կա, որ ես պաշտպանված կլինեմ։
Կունենաս երաշխիք եմա։ Արամը բանտից դուրս կգա ու քո համար շատ բան կանի։ Իսկ հիմա ես եմ քո երաշխիքը։ Փաստաբանին էլ չեմ ասել, որ հանդիպել եմ քո հետ։ Ու դու էլ պետքա ոչ մեկի չասես, որ ամեն ինչ լավ լինի։ Տես հավատում եմ քեզ։ Ես քեզ ուսախապ չեմ անի, մի մտածի։ Ասաց մի անհասկանալի բան կա ինձ համար, ուզում եմ պարզել։ Դու մեզ անակնկալի բերեցիր։ Առաջ չէիր ուզում լսել Առնոյի հետ միանալու մասին, ու հիմա հանկարծ վերկացել ու եկար։ Այդ ո՞նց հասկանանք։ Լավ, ամեն ինչ պատմի մտածի։ Ինչ լավ։ Անցյալ անգամ էլ իր ասում լավ է ամեն ինչ, բայց պարզվեց ոչ մի բանին լավ չի։ Հիմա քեզ ո՞նց հավատամ, Արփի։ Պապ, հիմա շատ բան է փոխվել։ Ես այստեղ հանուն երեխո եմ եկել։ Ինքը չպետք է առանց որ մեծանար։ Համ էլ Առնոն ամեն ինչ անում է, որ ինձ հետ ամեն ինչ լավ լինի։ Պապ, ճիշտ եմ ասում։ Անակնկալ անակնկալի հետևից։ Շատ լավ օր եկել ես, Ալբերտ։ Բարև, բարև։ Ասի տեսնեմ Արփին ոնց է։ Համոզվեմ, որ լավ է ու գրամ։ Արփին իրեն շատ լավ ազգում։ Մենք որոշել ենք, որ միասին նոր կյանք ենք սկսում։ Վստահ եմ, որ երեխան մեր կյանքում ամեն ինչ կփոխի ու դեպի լավը։ Էդ լավ է, որ այդպես եք որոշել անել։ Աստված ստացվի։ Վստահ եմ։ Լավ, ես գնամ։ Պապ, բայց նոր է երեկել։ Հա, բայց մայրդ մենակ է, չեմ ուզում մենակ թողնել։ Լավ, բայց հաճախ արի։ Կգամ ուրեմն։ Առնով, արի, մի քիչ խոսենք։ Սակրել քիչ չի պարկում, քանի կար Արփին չէր ուզում, որ դու նորից միանաք, ու դու դա լավ գիտես, որ այդպես է։ Ու մեկ էլ հանկարծ վերկացավ ու եկավ, ուղիղ ձեր դու։ Ես դու չես կարծում, որ երեխեն ամեն հարց փոխում է։ Բայց դու դրա մեջ ավելի եք անցել, առաջին դեպքը չի։ Ու այն ժամանակ երեխան բոլորովին չփոխեց ձեր փոխհարաբերությունները, մի բան էլ ավելի վատացան։ Ոչինչ, մենք երիտասարդ ենք ու մեր սխալների վրա ենք սովորում։ Ամեն ինչի պատասխանը պատրաստ սենց ունեցա։ Եթե մեջները սեր կա, ուրեմն ներել էլ կա։ Լավ չխոսենք, հուսանք, որ անցյալի դասերը լավ ես սովորել, հիմա կարող ա փոխվես։
Վստահ եղի։ Հիմա էլ առաջվանը չի։ Հիմա ամեն ինչ լավ կլինի։ Իմ ուզածը մի մեծ բան չի։ Ես ընդամենը ուզում եմ, որ իմ աղջիկը երջանիկ լինի։ Արփին երջանիկ է, ես էլ։ Ու մեր համար ոչինչ խանգարող հանգամանք չկա։ Համարենք, որ ես քեզ հավատացի, Արփին էլ։ Հանգիստ եղի։ Ամեն ինչ շատ լավ է։ Նենց ոնց որ ես եմ ուզում։ Ամեն դեպքում ամեն բան չի, որ հստակ ու պարզ է։ Ամենայն դեպս կան բաներ, որ ինձ համար անհասկանալի են, ոնց ես հաշտվել այդ ամեն ինչի հետ։ Որ չեմ խոսում, Առնո, դա դեռ չի նշանակում, որ չեմ հասկանում կամ չեմ ճոկում։ Ալբերտ, գիտես ինչ, Առնո, երեխային պահելը մի մեծ պրոբլեմ չի։ Ես երեխային էլ, իմ աղջկան էլ կպահեմ։ Պարզապես ուզում եմ, որպեսզի են, որ հույս էի դրել քո վրա, այդ հույսերը արդարանան։ Հասկացար, ու ես նախընտրում եմ, որ իմ աղջիկը ինձ հետ գա, եթե պիտի առաջվա նման լինի։ Չի լինի։ Չի լինի։ Չէ։ Լավ, Առնո։ Ես մի անգամից հասկանում եմ, պետք չի անընդհատ կրկնել։ Մի հուզվի, Եվա, ճանապարհից առաջ դրա կարիքը չկա։ Ես ամեն ինչի մեջ գիտես ինչ լավ բան կա, որ էլ քեզ չեմ տեսնելու։ Բա հետո էլ բողոքում ես, ես ամեն ինչ քո համար եմ անում։ Արդեն քեզ է սպասում, դուրս արի։ Եվա, ես էլ գամ քեզ ճանապարհեմ, հա, աղջիկս։ Չէ, մամ, նենց տպավորությունը, որ բոլորը ուրախ եք, որ ես գնում եմ։ Կյանքս, ինչ ես ասում, հակառակը, հազիվ էի քեզ գտել ու հիմա ստիպված բաժանվում ենք իրարից։ Ես էլ եմ հետ ասում, մամա, կարայր, չէ, ինչ-որ բան անեիր, որ Առնոն ինձ չուղարկեր։ Առնոն մի բան գիտի, չէ, որ անում է։ Ու հետո սա երկար ժամանակով չի, չէ, աղջիկս։ Հենց էտա։ Ձեզ բոլորի թվում է, որ Առնոն ամենա ճիշտն է, որ ինքը ամեն ինչ ճիշտ է անում, իրականում այդպես չի։ Ոչ մի բան էլ չգիտի, մամա, ուր է ինձ ուղարկում, ինչքան ժամանակով, ում մոտ եմ գնում, ինչի համար, ինչ եմ անելու ընդեղ։ Գոնը մի անգամ կարելի է, չէ, մարդուն հարցնել, ինքը ուզում է գնալ, թե չէ, մի անգամ։ Ինչ ասեմ, Եվա ջան, նա ինձ չի լսի, դու իրեն լավ գիտես, գիտես, որ չի լսի։ Ինչ ա ձեզ բոլորի թվում, որ Առնոն ամենաճիշտն է, որ իմաստուն է, որ իր արարքները անքննելի է։ Եվա, պետք չի, մամ, ոչ, մամ, մի ասա։ Եվա, գնացինք, Եվա։ Խնդրում եմ, աղջիկս, կյանքս, խնդրում եմ, շատ եմ խնդրում, ինձանից նեղացած մի գնա, աղջիկս,
Գնացի։ Հենց հիմա ասա ուր էիր ու ինչի համար էիր գնացել։ Ու չփորձվես ինձ խաբես, Էմմա։ Ինչ ես խոսում։ Ես շատ լավ գիտեմ ինչ եմ խոսում։ Հենց հիմա ասա ում հետ ես եղել։ Սոն, ինչ ես խոսում։ Ես չեմ հասկանում, այսօր նենց բան չի եղել, որ կապված ա քո հետ։ Քեզ թվում ա ես երեկ եմ ծնվել։ Ու դու կարաս մատերիդ վրա ինձ խաղացնես, Էմմա։ Սոնո, ես սուղակի գործնական հանդիպման էի ու իմ էսքիզներն էի ցույց տալիս։ Այս ինչ հեքիաթներես ինձ պատմում, Էմմա։ Քեզ թվում ա դու այնքան կարևոր ու լուրջ գործով ես զբաղվում, որ դա կարա մարդկանց հետաքրքրի։ Ես ասում եմ, այն ինչ կա։ Իսկ ես ասում եմ, որ դու խափում ես ինձ։ Ես քեզ չեմ խափում։ Դու գիտես, չէ՞, մի ավելորդ բառ, ես ինչ կանեմ մորդ հետ։ Հասկացանք, Սոնա, ես ոչ մեկին ոչ մի բան չեմ ասել։ Այ, ես հույս ունեմ, որ դու չես ասել, որովհետև հակառակ դեպքում ես ստիպված կլինեմ պատժել քեզ։ Հա, բայց ես չեմ ուզում քեզ պատժեմ ու չեմ ուզում սկզբունքներից դեմ գնամ, Էմմա։ Դու գիտես, չէ՞, ես ինչքան դաժան կարամ լինեմ, երբ ինձ դավաճանում են։ Գիտեմ։ Իսկ ով էր էսքիզներովդ հետաքրքրվում։ Որ ասեմ, ճանաչելու ես։ Էմմա, ես քեզ վերջին անգամ եմ ասում, եթե հանկարծ ինչ-որ տեղ բերանիցդ մի բան ես թրծրել, իմացի ձեր վերջը եկել ա, մեր բանտում կհայտնվի, դու էլ փողոցում, այդ ժամանակ ստիպված կլինես էսքիզներդ ծախես, որ հացի փող ունենաս։ Լսում ես ինձ։ Հասկացանք, Սոնա, ես ոչ մեկին ոչ մի բան չեմ ասել ու չեմ ասի։ Հուսանք, հիմա բարձրացի տուն։ Արունո, ուզում եմ խոսել հետդ։ Ինչի մասին։ Էվային ուղարկելու պատճառների մասին։ Դու ասացիր, որ ինձ վստահում ես։ Էլի վստահում եմ, տղաս։ Բայց ես ուզում եմ քեզանից լսել, ինչի համար հանկարծ այսպես հափշտապ որոշեցիր Էվային ուղարկել, ու ո՞վ է այդ վրամը, ինչ-որ վտանգ կա այդ տղայից։ Ոնց հասկանում, արդեն գիտես վրամի մասին։ Հա, բայց ես ուզում եմ քեզանից լսել, հորդ վրեժն ես ուզում լուծել այդ տղայից։ Ես չեմ ուզում այդ թեման քո հետ քննարկել։ Արնո, տղաս, ինձ նեղացնում ես։ Իսկ ինչով եմ նեղացնում։ Դու ինձ հետ վարվում ես որպես ոչ լիարժեք մարդու։ Ես կարծում եմ, որ դու հավատում ես, որ ես լրիվ կազդուրվել եմ, բայց դու անընդհատ աշխատում ես ինչ-որ բաներ թաքցնել ինձանից, կարծես իրոք չես վստահում։ Այ, ես անորոշությունն ու չիմացությունը, հասկանում ես, ինձ ավելի ա վախեցնում։ Համջան, դու իմ համար աշխարհի ամենաբարի ու աշխարհի ամենախելացի կինն ես։ Ես ոնց կարող եմ քեզ այդպես վերաբերվել։ Ուղղակի չեմ ուզում վախենաս ու մտահոգվես։ Չէ, Արնո, քո պատասխանները գոհացուցիչ չեն։ Այսպես ես ավելի եմ անհանգստանում, լարվում։ Իսկ եթե դու ինձ նորմալ բացատրես, թե ովքեր են քո թշնամիները, հասկանում ես, նրանք նաև իմ թշնամիներն են, ես ավելի հանգիստ կզգամ ինձ։ Մի բան դու հաստատ իմացի, որ ես աշխարհում ոչ ոք չի կարող վնասել Արնոյին կամ Արնոյի ընտանիքին։
հավատամ եմ։ Ես կոչնչացնեմ եմ բոլորին, ով կմոտենա իմ ընտանիքին կամ ինձ։ Ես շատ դաժան եմ վարվում ինձ խփողների հետ։ Ինչքան ապելություն կա քո մեջ տղաս։ Կյանքն է ստիպում։ Բոլոր նրանք, ովքեր ցավացրել են ինձ, պատասխան են տալիս ու պատասխան են տալու։ Այդ պատասխանը կարող ուշացած լինի, բայց լինելու է։ Բայց շատ ավելի դաժան, շատ ավելի դանդաղ։ Բոլորը պատասխան են տալու իրենց գործած ցանցանքների համար։ Բոլորը պատասխան են տալու իրենց գործած խաղերի համար։ Արմու ջան, դու գնալով ավելի ու ավելի ես ինձ անհանգստացնում։ Հավատա ինձ, ուղղակի հավատա, որ ես թույլ չեմ տա, որ ոչ ոք մոտենա մեզ, մեր ընտանիքին։ Հրող ինչ որ բան եմ բաստողել։ Ես ասկանում եմ ինչ եմ եստեղ։ Հու։ Ես օրորի ավելի եմ համոզվում, որ դու իմ հետ ինչ-որ պլաններ ունես։ Ինչ եմ եստեղ առնում։ Ինձ թվում է մենք խոսացել ենք իրար հետ, թե դու ինչի համար ես ստեղ։ Եվ ինձ թվում է մենք իրար հասկացել ենք։ Չէ, Առնա, ես չեմ հավատում, որ դու փոխել ես վերաբերմունքդ, դու սենց հեշտ չէիր փոխվի։ Քո մտքին ինչ-որ բան կա, Առնա, ինչ ես ուզում։ Հանգստացի, Արփի, մի ներվայնացի։ Ինձ թվում էր, քո ձեռքը երբեք երեխայի վրա չի բարձրանա, բայց հիմա սկսում եմ մտածել, որ չէ, բարձրանա։ Ասոր, քո ձեռքը երեխայի վրա կբարձրանա։ Իսկ քո ձեռքը, քո ձեռքը ոնց բարձրացավ երեխուս վրա։ Ես էլ չգիտեմ քեզ ոնց բացատրեմ։ Ես քեզ չեմ ուզում լսեմ։ Քո բերանից դուրս եկած ոչ մի բառ չեմ ուզում լսեմ։ Դու կեղծ ես, սուտ ես, Արփի, ավելևս ուզում ես։ Ես պաստաբանն եմ Եղաբրոխովի։ Ես գիտեմ, ինձ արդեն ասել եմ։ Ես մի քանի հարց ունեմ Արփիին։ Ծնողները ասեցին, որ ես տեղ եմ։ Ես տեղ եմ, բայց իրան մի քիչ վատ ազգում։ Հասկանում եմ, բայց պիտի ես համոզված լինեմ, որ վկայության ժամանակ Արփին իր ցուցմունքները չի փոխի։ Լավ, եկեք ներս։ Մնաց 5 օր։ 2 ամիս ավելի արագ անցավ, քան ես 5 օրն անցնելու։ Ամեն ժամը իմ դեմ աշխատում։ Ամեն ժամը իմ հոր դժվար անցնում։ Ես պետք է դուրս գան։ Ես պետք եմ հորս, աղբուրս։ Ես չեմ կարա մնամ ստեղ։ Ես հասկանում եմ, որ լավ չի կսկում, բայց դատը ընդամենը 5 օրից է, ես պետք է պատրաստվեմ։ Հա, հասկանում եմ, ինձնից ինչ ա պահանջվում։ Առանձնապես ոչինչ,
ես պետք է համոզված լինեմ, որ նախաքննության ժամանակ տված ձեր ցուցմունքները դուք նույնպես կկրկնեք դատարանում։ Դուք պատրաստ եք կրկնել այն ամենը, ինչ ասել եք այդ օրը քննիչին։ Արփի, ես հասկանում եմ, Արփի, որ լավ չեք սկսում, բայց ես պետք է համոզված լինեմ, որ դուք կասեք դատի ժամանակ այն ամենը, ինչ ասել եք քննիչին, որպեսզի դատի ժամանակ անակնկալներ չլինեն։ Հա, կասեմ, բայց հիմա պարտադիր է ամեն ինչը կրկնել։ Լավ, այդ դեպքում ես կասեմ, դու ուղղակի հաստատի, լավ։ Սպանության օրը դու և Արամը պայմանավորված եք եղել հանդիպան, բայց Արամը ուշացել է պայմանավորված ժամից, ճիշտ է։ Շատ բարի, Արամը եկել է ձեռքը վնասված, ու դրանից հետո ձեր այն հարցին, թե ինչ ա պատահել, ասել ա, որ ձեռքը վնասել ա մեքենան վերանորոգելու ժամանակ, ճիշտ է։ Մնացածը դուք շարունակեք։ Կարող եք հանգիստ լինել, ես ցուցմունքս չեմ փոխի, կներեք, բայց եսից լավ չեմ զգում։ Լավ, ոնց հասկանում եմ, ճիշտ ժամանակին չեմ եկել։ Կինս իրան լավ չի զգում, մի ուրիշ անգամ կշարունակենք։ Բայց ցանկալի է հանդիպենք մինչև դատը, քո ներկայությունն ասաց է այս դատի ամենակարևոր բանը։ Մի ուրիշ անգամ կշարունակենք։ Վախենում եմ, ուրիշ անգամ էլ չլինի, որ չի մնացել դատին։ Կինս, իրան լավ չի զգում։ Գիտեք ինչ կա, ես իրա ընտանիքի շահերն եմ պաշտպանում։ Ինքը կասի են, ինչ որ պետք է։ Լավ, ես կգնամ, հուսամ միջև դատը Արփին կարողջանա, չէ։ Ինձ նայի, դու գոնե գիտես ես ինչերի մեջով անցամիջով այդ փաստաբանը պատմում էր, թե ոնց ես փախեր սիրածիդ հետ։ Դու գոնե հասկանում ես ես ինչերի մեջով պիտի անցնեմ, երբ որ անընդհատ այդ դատական պրոցեսի ժամանակ վերցվելու դրվելու ա քո սիրային արկածների հարցը։ Դու գիտես էդ իմ համար ինչ է։ Էդ իմ համար մահ։ Եթե կարողանայի հետ տալ, հետ տալ ժամանակը, ես… Չես կարող։ Դու քո սիրային արկածների պատճառով կորցրեցիր Մարկին, կորցրեցիր պատիվդ, ընտանիքիդ պատիվը, իսկ իմ պատիվը հարցականի տակ է։
վերջանում։ Խնդրեմ, ես մի խոսել չեմ կարող, Արմասուս, չեմ կարող։ Կարող ես։ Դու պիտի վկայություն տաս այդ լակոտի դեմ։ Աղբորդ սպանողի դեմ։ Դու պիտի ասես այն, ինչ որ գիտես, ինչ որ տեսել ու լսել ես։ Ես կդիմանամ։ Մենակ թե այդ լակոտին տեսնեմ ճաղերի հետևում, ամբողջ կյանքում։ Դու ամեն ինչ կանես, մենակ թե ես տարապեմ, չէ։ Քանի դատի օրերը մոտենում է, այդքան շատ եմ անհանգստանում։ Գոնե մի անգամ տեսնեմ երեխուսը, որ մտածում եմ ձեռնաշխտաներով պիտի բերեն դատարան սիրտս մղկտում։ Լավ, էլի պայլի մի սկսի։ Աստված իմ։ Վարդանոպար, աստատ ամեն ինչ լավ կլինի, էլի այդքան մի մտածի։ Ինչ լավ կլինի, Արթուր։ Դե ես վկա ունեմ, որ կփոխի գործի ընթացքը։ Շատ եմ ուզում քեզ հավատում, Արթուր ջան։ Արդ, բայց տենց էլ չասիր, ով էր այդ վկան։ Արմո, դատի օրը ամեն ինչ կիմանաք։ Չի լինի, որ ասես, Արթուր ջան, մենք էլ հանգիստ լինենք, էլի։ Ինչ ճիշտ հասկացի, հոպար, ուղղակի չեմ կարող ասել, որովհետև պետք է վկայի անվտանգությունը պահպանել։ Դատի օրը ամեն ինչ կիմանաք, մենակ հաստատ իմացեք, հոպար, որ Արամը արդարացվելու է։ Աստված ձենդ լսի, աղբերս։ Չեմ հասկանում, ես ինչ պատմության մեջ ենք անք։ Կարևորը վերջը լավ լինի, Արմո։ Ու կտենաս, հաստատ Արամը դուրս կգա այս պատմության մեջից։ Եկար տղաս։ Եկա։ Ինչ եմ արդյոք անհանգիստ։ Ինչ նամություն է վայրից։ Ամեն ինչ նորմալ հասել է։ Արի նստի, արի։ Զանգել ես, հետը խոսել ես, ո՞նց է։ Չեմ խոսացել։ Բայց Սուրոյի հետ եմ խոսացել, ասաց, որ դիմավորել ենք, հիմա էլ արդեն տանն ենք։ Դե լավ է։ Բայց Էվաս ինձանից նեղացած գնաց։ Ոչինչ։ Ինչ արվում է, իր համար արվում։ Արնո, բայց իրտս չի հանգստանում, մինչև չխոսեմ հետը։ Խոսես, մամջան, ուղակի հիմա ուշա, առավոտյան կզանգեմ, հանգիստ խոսես։ Ու մի նեղվի այդքան։ Չէի նեղվի, տղաս, եթե ոչ չթաքցնեիր, ամեն ինչ պատմեիր, բացատրեիր, այդ ժամանակ չէի նեղվի։ Այդ օրն էլ կգա, ոչինչ։ Անիտա, դու պետք է ուժեղ լինես։ Երկու ամիս անցել է, բայց ես նույնիսկ նույն բանն եմ ապրում, Ալբերտ։ Ուից հիշեցի, ոնց եկան Մարկի համար, ասացին։ Անիտա, դատական պրոցեսը կարող է շատ երկար տևել, ու Մարկի սպանության հետ հազարավոր մանրամասներ ու փաստեր կարող են բացահայտվել։ Եթե դու հիմիկվանից քեզ այսպես պահես, չես դիմանա։ Ալբերտ, իրոք ինձ թվում ա չեմ դիմանա։ Դու կոտրվելու իրավունք չունես։ Եթե ամեն դատական նիստից առաջ քեզ այսպես տանջես, միջև վերջ հաստատ չես դիմանել։
Գիտեմ, Ալբերտ, գիտեմ, այսօր Արփին էլ պետք է վկայություն տա։ Իրեն համար էլ շատ դժվար կլինի, շատ դժվար։ Ոնց է մյուս ուզում է տարամին բանտում փակեն, սեփական ձեռքերով կսպանեի դրան։ Անիտա, զգացմունքներին պետք չի տեղի տալ, դրանք լավ բանի չեն հանգեցնի։ Բայց իրոք ինձ թվում է չեմ դիմանակ պայթեմ, Ալբերտ, Մարկի սպանողին որ տեսնեմ չեմ դիմանա։ Գիտես ինչ, մտքովդ չի ածել, որ կարողի և Արամը չի սպանել։ Ինչ? Ասում եմ, կարող է և Արամը չի սպանել, Մարկին։